Ողջույն բոլորին, շնորհակալ եմ, ուզում շնորհակալություն հայտնել հանրային ռադիոյին հրավերքի համար եւ Տիգրան Հարությունյանին։ Ողջունում եմ բոլոր ունկնդիրներին, ռադիոլսողներին, բոլորից մաղթում եմ բարի եթեր։ Ված չստացվեց։ Շնորհակալ եմ։ Բացումը բարի օր, նաև բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթերի տաղավար։ Հաջողության նոտայի հերթականն է սիրուն կդիրներ մեր եթերում եւ իմ այսօրվա զրուցակիցը Ժպտերես Գեղեցկադեմ միանձնավորությունը, ով երկու ուղղություն է ընտրել սկզբանե կամ առաջին հետո նոր երկրորդը ներկայումս նա ստոմատոլոգ է, նաև ունի երաժշտական կրթություն, այդ ամենի մասին մենք խոսենք։ Բժիշկների կատարելագործման միջազգային ակադեմիա կազմակերպության հիմնադիր նախագահ Դիանա Հովակիմյանն է իմ հյուրը։ Եվս մեկ անգամ բարի գալուստ։ Բարի գալուստ։ Շատ հետաքրքիր գաղափարի էսպես բախվեցի ես, երբ նախապատրաստում էի այսօրվա եթերին, Սամ Սիբե ռեժիսոր, հա, ինքս ինձ համար ռեժիսոր եմ կյանքում, այսպիսի նշանաբան եք ձեզ համար ընտրել, զբաղվում եք ձեր սիրած գործով, ինչպես դուք եք ասում, լավատես եք, դա նաև ձեր հայացքից եւ ձեր ժպիտից է երևում, սա միշտ է այսպես եղել դպրոցական տարիներից, ընտանիքից։ Ինչպես ասում են դուք ձեր գլխի տեր, ինչպես ժողովուրդն է ասում։ Այո, փոքրուց 3 տարեկան, 4 տարեկանից։ Ծնողներից է դա եկել փոխանցվել այդ անկախությունը։ Ինձ թվում է, այո։ Ավելի շատ մայրական մորս կողմից, մայրս անկախ ավելի շատ։ Դե հորս աշխատանքի բնույթը այնպեսին էր, որ ինքը ազատություն չուներ, ինքը բանակի հիմնադիրներից էր։ Պատերազմի ժամանակ եկավ Հայաստան, զորակոչվեց հայկական բանակ ու ինքը կապված էր, այդքան ազատ չէր, ազատ ավելի շատ, չեմ կարող ասել ազատ, ուղղակի մայրս համեմատած հորս ավելի ազատ էր։ Մի փոքր տարօրինակ է, որտեղ հայկական ընտանիք ավանդական եւ այդ դստերը թողնել ազատ հենց դպրոցական տարիներից ամեն ինչու։ Չէ, տեսեք, հայրս Ռուսաստանի հայր կադրովի օֆիցեր էր ու այնտեղի մտածելակերպը մի քիչ այլ է։ Այդ իսկ պատճառով հայրս մեզ ոչինչ չէր արգելում, իմ մոտ ընկերներից էր հայրս ու այդ իսկ պատճառով ինքը ամեն ինչ չէր արգելում, վստահում էր, ես էլ աշխատում էի իր վստահությունը չկոտրել այդպես։ Ահա։ Եվ արդեն երաժշտական ուղղությունը կարելի ասել դպրոցական տարիներից էր այսպես կանխատեսվել եւ սերը կար, սկսեցիք հաճախել երաժշտական դպրոցներից մեկը, մասնավորապես Պենզելյանիավան երաժշտական դպրոցի Թավ ջութակի դասարանումից էր փոխանցվել սերը հանդեպ այնց այդ գործի։ Մայրական կողմս գենետիկորեն իրանք երաժիշտներ են, արվեստի ճյուղ են ներկայացնում։ Եղբայրս հարազատ մորքուրից տղան Ռուսաստանի վաստակավոր արտիստ, սիմֆոդիրիժոր, մայրս երգչուհի է, մյուս մորաքրոջս տղան Ամերիկայում նկարիչ, ձիուկ են իրան ասում, այստեղ Սերպանտինում էր ինքը նվագում, շատ լավ ուդարնիկ էր, ռոք երաժիշտ, հարվածային գործիքների էր տիրապետում։ Մյուս մորքուրս էլ ճիշտ է մաթեմատիկ էր ինքը, բայց էլի սեր ուներ արվեստի հանդեպ։ Կարելի ասել ռազմամշակութային ընտանիք էր ձեր ընտանիքը, այո։ Ահա։ Պապան ծառայում էր, մաման հայրենացիական երգեր էր երգում, կատակ եմ անում։ Մայրս երգում էր Էմմա Ծատուրյանի, Էմմա Աղաբեկովնայի երգչախմբում, ռադիոյի երգչախմբում, այդպես։ Եվ ի սկզբանե արդեն որոշված էր, որ պիտի ընդունվեք կոնսերվատորիա։ Չէ։ Գիտեք ոնց եղավ։ Ուրեմն փոքր ժամանակ ես սեր ունեի կենդանիների նկատմամբ, դրսում ինչքան հիվանդ կենդանիներ կային, ես իրանց բուժում էի, նույնիսկ վերքեր էի կարում, մեր բակը բոլորը ինձ հիշում են, բոլորը ասում էին մամայիս տար բժիշկ սարքի քո աղջկան։ Մաման էլ ոնց որ իրա ճյուղով մեզ տարավ, բայց այդ սերը բժշկության հանդեպ իմ մեջ կար։ Ու կոնսերվատորիայի արդեն 5-րդ կուրսում գերմաներեն էի պարապում, որպեսզի երկրից գնայի Գերմանիա սովորելու։ Ու որ իմացա 8000 եվրո պետք է ես ունենամ տարեկան գումար, այդ ժամանակ հայրս մեր կողքս չէր, ես ասացի այդ գումարը ծախսեմ, ես չգիտեմ ինչ եմ անելու, ինչի եմ հասնելու։ Ճիշտ է, ապագա խոստանում էին, բայց ասեցի ավելի լավ է փորձեմ իմ երկրորդ մասնագիտությունը, որ եղել է իմ երազանքը նաև։ Իսկ ինչու այստեղ չշարունակեցիք վերջո դասական վոկալի բաժին եք ընտրել կոնսերվատորիայի։
ինքը շատ դժվար արվեստ է, շատ ինքը սպորտի նման է, ինքը մեծ գումարներ է պահանջում, այսինքն մենակ Հայաստանում չենք կարողանա, մենք պետք է դուրս գանք, մաստեր կլասեր ունենանք տարբեր հայտնի մարդկանց մոտ, ոչ հայտնի լավ մասնագետների մոտ։ Մեր Հայաստանում մենք ունենք լավ մասնագետներ, ուղղակի բավականին մեծ գումար է պահանջում, մենակ Հայաստանում մենք չենք կարողանա հասնենք։ Չէ, ինչու արծեսի, որտեղ այդ դասական վոկալ ամեն ինչի հիմքն է բնականաբար եւ այստեղ կարելի է փայլուն ուղի երգչուհու, չգիտեմ նաեւ մանկավարժի եւ այդպես շարունակ կարելի է թվարկել։ Մանկավարժը քիչ է վաստակում։ Ես գիտեք ինչ, ես բոլոր մասնագիտությունները սիրում եմ, բոլորը սիրում եմ, բոլորը կարող եմ անել։ Տեսեք, կարող եմ լինել հաշվապահ, եթե ես գամ, ես կարող եմ վաստակել։ Կարող եմ լինել, օրինակ, ծրագրավորող, որ ես զգամ, որ ես կարող եմ դրանով վաստակել։ Բայց որ զգացի, ես կոնսերվատորիան ավարտեմ, դասավանդելու եմ, մի քանի տեղ լինելու եմ արփակված, ազատ չեմ լինելու, ես սիրում եմ ավելի շատ ազատ կյանք, այդ իսկ պատճառով որոշեցի ընտրել բժշկության այն ճյուղը, որ ես ինքս կկարողանամ ղեկավարել իմ ժամանակը, որտեվ ես մի գործով չեմ զբաղվում, մի քանի գործ եմ սիրում անել, որպեսզի հետաքրքիր իմ կյանքը լինի, օրս լցնեմ։ Ամեն օր քնում արթնանում ինչ որ մի գաղափարներ ա մոտս առաջանում, ուզում եմ դա իրականացնեմ։ Ձյանը հիմա ռադիոլսողների մոտ թյուր կարծիք կստեղծվի, կասեն այ ամեն ինչի հիմքում գուցե վաստակելն են, ասա գումարն է ամեն ինչի հիմքում, թե ազատությունն է, այնուամենայնիվ։ Գիտեք ինչ, մարդ չի կարող առանց գումարի չապրի։ Բնականաբար։ Չեք կարող։ Ես հույսս չեմ դնում իմ ապագա ամուսնու վրա։ Ես չեմ գտնում, որ ամուսինը պետք է աշխատի, կինը պետք է նստի տանը։ Ես գտնում եմ պետք է ընտանիքում բոլորն էլ աշխատեն, որ կինը աշխատել պետք է, իհարկե, դա ոչինչ չի շղթում բնականաբար, բոլորը պետք է աշխատեն։ Չեն կարող ասենք ինչ ապագա կունենանք, այսինքն ես օրինակ չեմ ձգտում մեծահարուստ ամուսին ունենալ։ Ես գումարի հետևից չեմ գնում։ Ես կուզենամ կայացած լինեմ իմ ասպարեզում, որպեսզի ես էլ ինչ-որ չափով օգտակար լինեմ իմ կողակցին։ Դա էլ հասկացանք, բայց տեսեք, կան եւ մյուս բանակը, երբ ասում են այ գումարը ինձ համար կարեւոր չի, ինձ համար կարեւոր լինել զբաղվել սիրած գործով, լինել, հա, ասպարեզի նվիրյալ, եւ այդտեղ արդեն գումարը երկրորդական է ինձ համար։ Հոգնածնում է։ Չեք կարող անվճար ամբողջ կյանքում աշխատել։ Ձեր սիրած մասնագիտությունից կհիասթափվեք։ Շատ համարձակ եւ ես կասեմ անկեղծ կարծիք հնչեցրեցիք հիմա։ Շնորհակալ եմ։ Դիանա, վերադառնալով ուսանողական տարիներին, վերհիշենք այն տարիները, որ անցկացրել եք Կոմիտասի անվան Երևանի պետական կոնսերվատորիայում, ինչպիսին էր առհասարակ մթնոլորտը եւ դասական վոկալի բաժնում եք սովորում, հա, գեղեցկադեմ Դիանան այնտեղ երազանքներով, որ ինչ պիտի նվաճեք Լա Սկալա թատրոնը։ Բոլորը ի դեպ գալիս էին կոնսերվատորիա, հարցնում էին. «Օ, իմ ձայնը այսքան օկտավա է» եւ բոլորը մտածում էին, որ իրանք պետքա նվաճեն Լա Սկալայի օպերային թատրոնը, բայց դա երազանք է։ Բոլորի ուղղությունը երազանքը դեպի Իտալիա։ Հա, այդ երազանք է, որովհետեւ ես գտնում եմ, որ մարդ պետքա լինի իր կյանքում ռեալիստ, որովհետեւ շատ դեպքեր նույնիսկ ծնողները պետքա լինեն ռեալիստ իրանց երեխաներին մեծացնելու Յուրաքանչյուր ծնողի համար երեխան ամենատաղանդավորն է եւ հենց նա է արժանի, որ այո, երկի եւ Լա Սկալայում եւ չգիտեմ եւ Նյու Յորքում։ Իմ ծնողները շատ ազնիվ են, մայրս ազնիվ, ու մայրս չի կարող ասել, ու իմ աղջիկը պետքա լինի Լա Սկալայում երաժիշտ։ Նու հայտնի Վիդուշի սալիստ կա, որովհետեւ դրա համար քրտնաջան աշխատանք է պետք, չես կարող նստես, մտածես, ասես, «Օ, ես գնում եմ, ավարտում եմ, գնամ Լա Սկալա», ոչ, պետք է լինես ռեալիստ։ Լավ, Լա Սկալա թող չլինի, բայց Իտալիայում հայտնվել կարելի է շատ նման օրինակներ կան կոնսերվատորիայից բավականաչափ տաղանդավոր ուսանողներ։ Իմ ընկերներից բավականին շատ լավ։ Դե տեսեք, Հասմիկ Թորոսյանը մեր հայտնի մոտ ընկերուներից շատ տաղանդավոր երգչուհի է, շատ գեղեցիկ երգչուհի է, բեմի վրա շատ ոնց որ համ բեմական է, համ գեղեցիկ է, համ շատ գեղեցիկ ձայն ունի եւ համ պրոֆեսիոնալ։ Գևորգը մեր օպերային Վիդուշի սոլիստներից բարիտոն, այնտեղ մենք ունենք Բարսեղ Թումանյան, հասկանում եք, իրանք Ես ուզում հասկանամ, ինչը ձեզ խանգարեց, որ դուք այդպես ընկճվեցիք եւ ասացիք, որ վերջ, այս էջը փոխվում։ Չխանգարեց,
Ես ավելի շատ երևի որ ինչ որ չափով ձգտում էի դեպի բժշկության, այդ առումով Բայց չէ որ արդեն ընտրել եք ուղին, արդեն երաշտական դպրոցից սկսած։ Ես կարող եմ ասեմ, որ ես ավելի շատ որ անկախ ազատ մարդ եմ, դրա համար երևի քրտնաջան աշխատանքին չկարողացա բանանել։ Իդեպ մենք մի հատ լավ էլի երգիչ ունենք, տենոր Դավիթ Հովանեսյան, ինքը Իսպանիայում է, բավականին հաջողությունների է հասել, որ իրան լսում եք ոնց որ Բոչելիին լսեք, շատ հետաքրքիր տենոր է։ Ինքն էլ քրտնաջան աշխատող է, այսինքն մենք չենք կարող նստենք, ոտներս գցենք, ասենք հա վաղը գնացինք երգեցինք։ Բայց կա այդպիսի ասպարեզ, որտեղ չի պահանջում քրտնաջան աշխատանք։ Ասեմ Եթե չես տանում ժառանգություն ինչ-որ մեկից։ Հա։ Դա արդեն ասպարեզ չի, պարզապես ինչպես վոկալը սպորտ է, Ինչպես լոտորեան, հա, շահեցեր եւ վերջ։ Վոկալը պահանջում է ամեն օր ժամերով աշխատանք, սպորտ է ինքը։ Մի օր չերգեցիք, մի օր չպարապեցիք։ Բնական է, բայց դուք ընտրել եք, չէ՞, ընդունվել եք այդ բայց ընտրելու համեմ ես պետքա հավելյալ գումար ծախսեի, որպեսզի հավելյալ ժամեր վերցնեի։ Ինձ շաբաթական տրվում էր 2 ժամ վոկալի դաս ու ես պետքա հավելյալ վճարեի ես ամեն օր դե պատկերացեք այն ժամանակ հավելյալ ժամերը $10 էր հայրս մեր կողքին չէր ես մամային չէի կարող ասեի մամ ջան վճարի ես դառնամ երգչուհի դες չգիտեմ ես կդառնամ երգչուհի չէ թե չեմ դառնա երգչուհի ես լսում եմ ձեզ եւ հասկանում որ կա ինչ որ փոքրիկ հա անվստահություն սեփական անձի հանդեպ եղել այսինքն չէ ես ռեալիստ եմ ավելի շատ ես չեմ կարող նստել երազել Այսինքն ռեալ գնահատեցիք ձեր հնարավորությունները եւ հասկացաք, որ վերջո ձայն ունեի, բայց ձայնով չի որոշվում։ Այնքան հայտնի երգիչ-երգչուհիներ կան, ովքեր փոքրիկ ձայնով աշխարհ են նվաճել։ Իսկ կան երգիչ-երգչուհիներ, ովքեր մեծ ձայն ունեն ու իրանք տանը նստած են։ Կան երգիչներ, ովքեր նաեւ շնորհիվ արտակինը եւս նվաճել են մեծ բեմեր, նաեւ ինչու ոչ, նաեւ խարիզմայի շնորհիվ մի խոսքով բազմաթիվ են, հա։ Երջանիկ պատահականությունները նաեւ ճիշտ տեղում հայտնվել, ճիշտ մարդուն հանդիպել եւ այդպես շարունակ։ Ես նաեւ կարամ ասեմ արտակինը այդքան կան գեղեցիկ արտակինով սառը մարդիկ, որոնց որ հա շատ գեղեցիկ են, բայց իրանք շատ մեծամիտ են ու իրանք գեղեցկությունը հավասարազրույց է, նաեւ հոգու խարիզման եւ այլն։ Հոգին ավելի շատ։ Հոգին ամեն ինչ պետքա համադրություն լինի իրար։ Համահունչ լինի իրար հետ կներեք։ Հասկացաք արդեն կոնսերվատորիա, որ ի վերջո այդ ճանապարհը դեպի մեծ բեմեր ձեզ չի տանի եւ ինչ որոշեցիք։ 5-րդ կուրսում ատամս ցավեց ես գնացի ատամնաբուժի մոտ այդ ժամանակ գումար ուզեցին դե պարզա ոչ մեկին պարտավոր չի անվճար սպասարկի դա աշխատանք է դա քրտինք է դա առողջություն է որովհետև ատամ բուժելու ընթացքում մենք նյարդեր ենք ծախսում որովհետև աչքեր ենք փչացնում այնտեղ լարվում ենք ճիշտ աշխատում ենք ցույց բավականին դժվար աշխատանք է գնահատում ես բայց ես ասացի ես 8000 եվրո գնամ մի տարվա համար ծախսեմ Գերմանիայում ավելի լավ չի ես այստեղ սովորեմ իմ երազանքը կատարեմ իրագործեմ մնամ այստեղ ես գիտեմ որ բժշկությամբ ինչ որ մի բանի կհասնեմ հաստատ Հիշեցիք բակի կենթանիներին որ դրսում ինչքան կենթանի կար բուժում էի ծնունդներ էի ընդունում այնտեղ կարեր էի կարում դրսում ինչքան կենթանի կար բոլորը իմ ընկերներն էին ու մի շուն կար որը որ մեքենայի տակ էր ընկել մաշկը ամբողջությամբ վնասվել էր իրա ու այս չափի այս տրամագծի մեծ վերք էր իրա մեջքին ես իրան գտա 3 օր անց երբ որ վերքը ամբողջությամբ թարախակալված էր ես այդ ժամանակ 7 տարեկան երեխա էի տարա վետերինարի մոտ անասնաբուժի մոտ ասեց թող իրան լպստի ինչքան կապրի Ես էլ չէի ուզում, հիշում էի, որ շատ չար երեխայի ֆուտբոլ էի խաղում փոքր ժամանակ, ծառերի վրա, գարաժների վրա, այնտեղ բակում կռիվներ էր լինում, մասնակցում էի այդ կռիվներին։ Ու իմ հայրս իմ վերքերը մշակում էր, ես հիշում եմ, ու այդ ստրիպտացիդով, պիրիկիսով, այնտեղ տարբեր
այն ժամանակ բետադին այդքան հայտնի չէր, դրա համար յոդ էին օգտագործում։ Սկսեցիք ստեղծագործել։ Սկսեցի այդ շան վրա ստեղծագործել 6 տարեկան էի, 7 տարեկան ու ոնց որ վերքը գնալով փակվեց, հետո որ փակվեց այդ վերքը, անդադ այդ վերքը այտուցվում էր, վերցրեցի պիրիկիսը 3%-անոց ջրը եւ դանակ, կտրեցի այդ վերքը, հատեցի վերքը, պիրիկիսը լցրեցի վերքի վրա, թարախ ամբողջությամբ դուրս եկավ ու վերքը սկսեց լավանալ ու նույնիսկ ինձ բժիշկները, թաղի բակի բոլոր հարևանները դեղերով օգնում էին։ Այնտեղ անտիբիոտիկներ էին ինձ տալիս, ես շամբերանը դնում փակում էի, ինքը կուլ էր տալիս, այդտեղ ոնց որ դա նպաստեց, որ վերքը ավելի շուտ նպաստում էր շուտ լավանա։ Դա դեռ 6 տարեկան։ Դա 6 տարեկան շունը օրինակ ծննդաբերում էր ու ես սոված ժամանակ ինքը իրան կերկն ա ուտում ու այդ ժամանակ պետք է մենք ձակերին առանձնացնենք։ Ձակերին էի առանձնացնում, որ ձակերին չուտեր։ Այնտեղ հետաքրքիր շատ հետաքրքիր մանկություն։ Ես լսում եմ ձեզ եւ հասկանում որ գուցե ընտրեիք անասնապահական, հա, անասնաբուժական ուղղությունը։ Այդ ժամանակ մայրս խանգարեց, որտեվ ասեց, օ դա խնդիր կունենաս, պետք չի, չնայած ես իրոք երազում էի դառնալ անասնաբույժ։ Չդարձա, բայց դարձա ստոմատոլոգ։ Եվ կարելի ասել, որ կոնսերվատորիայում անցկացած այդ 5 տարին անիմաստ այդպես եկավ անցավ, էջը փակեցիք։ Անիմաստ չէր։ Կոնսերվատորիան ինձ մեծ բան տվեց, անկեղծ։ Կոնսերվատորիան ինձ տվեց լավ շրջապատ, կոնսերվատորիան ինձ ավելի շատ տվեց սերը դեպի արվեստ, կոնսերվատորիան ինձ կրթեց, կոնսերվատորիան ինձ տվեց հնարավորություն, որպեսզի ես դասեր առնեմ մեր Հայաստանի եւ շփվեմ մեր Հայաստանի լավագույն արվեստագետների հետ։ Մեր Գուրգեն Բավեյանը օրինակ հիմա ինքը շրջագայում ամբողջ Գերմանիայում իրան դուք YouTube-յան էջերում էլ կտեսնեք։ Այսինքն ամեն ինչը սկսում է կրթվածություն տվեց ինքը ինձ։ Արվեստի շունչ։ Արվեստի շունչ տվեց։ Որը կար նաև ձեր ընտանիքում։ Որը կար նաև իմ ընտանիքում։ Իսկ այ ընտանիքի անդամները ինչպես ընդունեցին ձեր որոշումը շարունակել ճանապարհը ատամնաբուժական, հա, ուղիղ։ Շատ լավ։ Մայրս էլ ասեց Ձյան ջան, կարող ես դու։ Մայրս ինձ նույնիսկ օգնեց, որ ես գնամ այդ ուղղությամբ։ Հաջողության նոտան է հանրային ռադիոյի ուղիղ եթերում, այսօր մենք բացահայտում ենք բժիշկ ստոմատոլոգ Դիանա Հովակիմյանի հաջողության նոտան, ինչպես երաժշտական ասպարեզից Դիանան փոխեց ուղղությունը եւ տեղափոխվեց դեպի ստոմատոլոգիա։ Դիանա, այստեղ մի հարց է առաջանում, այս շատ-շատերը կասեն, լավ, երգի ասպարեզում դասական վոկալի ասպարեզը թողեցիք, ընտրեցիք մի ասպարեզ, որտեղ մրցակցությունը շատ մեծ է, շատ են բժիշկ ստոմատոլոգները, նաեւ մասնավոր կլինիկաներ, այ չեք մտածում, որ ինչպես եմ ես իմ տեղը գտնելու այդ մեծ ծովում։ Ես ռիսկային մարդ եմ։ Սիրում եմ ռիսկերի դիմել, ռիսկերի գնալ։ Այդ իսկ պատճառով ես գիտեմ, որ ես իմը կունենամ։ Ես դա զգացել եմ փոքրից։ Ես 3-4 տարեկան էի, հայրս Սոչիի հայր։ Ի վերջո տեսեք, եթե երկի ասպարեզում պետք է ներդրումներ, ֆինանսական, նույնը պահանջում էր նաև ստոմատոլոգիա, եւս չէ, սեփական կլինիկա ունենալու համար տեխնիկական հնարավորություններ, գումարներ են պետք։ Տեսեք, անպայման չի դուք սեփական կլինիկա ունենաք եւ լինեք ստոմատոլոգ։ Տարբեր կլինիկաներ կան, ովքեր որ աշխատանքի են ընդունում։ Տալիս են իրանք առաջնային պացիենտներ կամ դուք եթե լավ սպասարկեցիք պացիենտին, պացիենտը է բերում։ Պետքա լավը լինեք, այսինքն աշխատեք, որ բացի կարա լինեք լավ բժիշկ, լավ իդեալական աշխատեք, բայց լինեք չոր ու կոպիտ։ Այդ ձեր գործունեությունն է կարևոր, հոգեբանական մոտեցումը, տեխնիկային տիրապետելը։ Այո, գիտելիք, հումորն էլ է շատ օգնում մեր գործում, այսինքն բժիշկը չի կարող լինել սխալը պացիենտին վախ առաջացնի պացիենտի մեջ։ Գունավոր ֆորմաներ հագեք։ Բոլորս հիմա գունավոր ֆորմաներով ենք հագնում։ Այո, ասես երաժշտություն եք միացնում։ Բանդան, հա, այնտեղ օրինակ հետաքրքիր ակնոցներ հագնում ենք, ակնոցները նաև նպաստում են, որպեսզի մենք պացիենտից ինչ որ հիվանդություն չձեռք բերենք, որտեղ աչքի մեջ եթե թրավ, թուքը եւ արյունը, մենք կունենանք այդ պացիենտի շատ լուրջ։ Սյանը, իսկ եթե չստացվեր այս ասպարեզում եւս այդպես պատրաստ եք փորձել հաջորդ ասպարեզը 3-րդ, 4-րդ, 5-րդ եւ այդպես ամբողջ կյանք էքսպերիմենտներով լցնել։ Իհարկե ոչ, որովհետեւ տեսեք, ստոմատոլոգիայից հետո բժիշկը կարա գնա նաև վերցնի մի այլ ճյուղ, իմպլանտոլոգիա, ստոմատոլոգը, ոչ թե դիմացունոտային վիրաբույժ, կարա
ընդհանուր գնա քիրուրգ, հետո ընդհանուր ընտրի դիմացնոտային վիրաբուժություն, բայց կարա միանգամից իմպլանտոլոգիա ընտրի, հետո կարա զբաղվի օրինակ էսթետիկ բժշկությամբ այնտեղ մոտակ։ Ես ուզում եմ հիմա ձեր խոսքը որպեսզի հնչի նրանց համար, ովքեր ընդունվել են մի բուհ, բայց հասկացել են, որ դա իրենցը չէ, եւ պատրաստվում են մեկ այլ բուհ ընդունվել, մեկ այլ ասպարեզ նվաճել, ինչպես անել, որ դա լինի վերջին ասպարեզը։ Ասեմ ինչ, առաջինը ծնողը պետքա տեսնի որն է երեխայի մեջ առաջնայինը փոքրուց։ Օրինակ, ես իմ երեխային չեմ ստիպի, որ գնա այն բուհը, այն մասնագիտության, որ ես եմ ընտրել։ Ես կտեսնեմ իմ երեխան ունի ինչ-որ սեր, ինչ-որ մի ճյուղի հանդեպ, ես սկզբից իրան կտանեմ փոքրուց, օրինակ զգամ, եթե իմ երեխան սեր ունի դեպի բժշկություն, ես իրան կտամ օրինակ անատոմիայի գրքեր, կարդալու, բժշկության տարբեր։ Ձեր պարագայում դուք ունեիք սեր հանդեպ երաժշտությունը, եթե պարում է ինքը օրինակ լավ ռիթմի զգացողություն ունի, ես իրան կտամ երաժշտական դպրոց, երաժշտական դպրոցը բոլորին խորհուրդ կտամ տանեն իրանց երեխան, դեռ ինքը կրթում զարգացնում է։ Իդեպ Ամերիկայում կարծեմ ավելի շատ վճարում են այն մասնագետները, անկախ ամեն ինչից, ովքեր որ ունեն երաժշտական կրթություն, երաժշտական, որտեվ այդ երաժշտությունը իրանք մարդկանց հետ շփվելու, ոնց որ ասել, արվեստին տիրապետում են։ Իսկ ովքեր որ չունեն այդ արվեստին տիրապետելու, ոնց որ այդ չունեն այդ տիրապետելու արվեստը մարդկանց հետ շփվելու, այդ իսկ պատճառով ինչ որ չափով կարող է թերանան։ Ավարտեցիք բուհը, մագիստրատուրան, այո, այնուհետև օրդինատուրան, ես ճիշտ եմ։ Այո։ Եվ դարձաք դիպլոմավորված ստոմատոլոգ, բժիշկ։ Բայց գիտեք ամենահավեսը որն է, ես բացում եմ կոնսերվատորիայի դիպլոմը, տեսնում եմ այնտեղ գրված է երգչուհի։ Բացում եմ արդինատուրայից դիպլոմը, այնտեղ գրված է բժիշկ։ Ու ես դիպլոմի վրա շամերով կարամ նայեմ, հաճույք ստանամ։ Այսինքն առաջնայինը ձեզ համար հիմա զգացել եմ, հոգու աշխատանքը դա բժշկությունն է։ Բժշկությունն է, ու ես հիմա ավելի շատ արվեստը իմ համար երգարվեստը ավելի շատ հոբի եմ։ Ես ինքը իմ հոբին է, ինքը ինձ օգնում է, որպեսզի ես հանգստանամ։ Որտեղ բոլոր մարդիկ հանգստության կարիք ունեն։ Բացի այն, որ անկախ եք տեսակով, որոշումներ կայացնող, այսպես ինչպես այս սկզբում նշեցինք, սամ սիբե ռեժիսոր, այս արտահայտությունը ձեր նշանաբանն է դարձել, նաև նախաձեռնող եք։ Ինչու եմ ասում, այ քիչ առաջ մենք զրուցում էինք, պատմեցիք, թե ինչքան համարձակություն եք ունեցել անել քայլեր նաև բիզնեսի դաշտում։ Հա։ Որպես ձեռներից հանդես գալ։ Դեռ փոքր տարիքից։ Փոքր տարիքից։ Հայրս Սոչիի հայր, մենք ամեն տարի գնում էինք Սոչի հանգստանալու, Լոյում հայրական տունս էր։ Ու իրանց տունը հենց գնացքի կայարանի վերևներ, ու այդտեղով անցնելուց ես տեսնում եմ, որ մարդիկ այնտեղ ինչ որ բաներ են վաճառում, որ առաջին անգամ եկանք, ես 4 տարեկան եմ հիշում եմ։ Միշտ մեր տանը իմ ամենասիրած բանջարեղենը ձմերուկն է, ու տեսնեմ ձմերուկ է դրված, նաման ասես տատիկին, դե մենք մեր մեծ բան ունեինք, այգի ունեինք, ու երբ մաման պապայի հետ տեղ պետքա գնար, եղբորս վերցրեցին, ինձ թողեցին տատիկի մոտ, հա, տանը մենակ, ես տեսնեմ մի հատ մեծ ձմերուկ է դրած, վերցեցի այդ ձմերուկը դիլիմ կտրեցի, շարեցի պատնոսի վրա, սկուտերի վրա, կներեք, գնացի ու կտորի 5 ռուբլիով ես վաճառեցի։ Պաստորեն իրանք եկել են տուն, ինձ ման են եկել, չեն գտել, ամբողջ լոուն խառնել են։ Իջել են տեսնել ինձ, ես այդ գործն եմ անում, ճիշտ է, ջղայնացան իմ վրա, նույնիսկ այնպես էր լինում, որ մարդիկ ինձ մեծ գումարներ էին տալիս, բավական ես 5 ռուբլիով էի վճարում, 20-30 ռուբլ, տեսնում ինչ որ տարեկան երեխան ձմերուկ է վաճառում։ Հետո որ հայրս նոր էր մահացել, նաև մենք գնացինք Սոչի, մեր բարեկամներից մեկը այնտեղ խնդիր ուներ առողջական, ասեց գնում էր հետազոտության, խանութ ուներ ծովի ափին, ասեցի ես կաշխատեմ, ուրիշին մի մանարի, էլի, ես սիրում եմ աշխատել, կապ չունի։ Կգնամ մի ժամը կլողանամ ծովում, գամ իմ գումարը կաշխատեմ։ Գնացի, սկսեցի
իր առևտուրը ասես ձյանի թե դու օրական 14000 ռուբլու առևտուր անես, ես քեզ ասում եմ օրական 10 այդ ժամանակ էլ ռուբլին 12-13 էր մի ռուբլին։ Ես քեզ 10 ռուբլի կտամ, 14-15000 չի անում ռուբլի առևտուր։ 34, 35, 40 հազարի ու նկատեցի, որ իր աշխատողը գիշերը երևի գնում էր իր ապրանքը առնում, բերում էր դնում էր այդ մեր հարևանի խանութը, ինքը առած ապրանքներ վաճառում։ Բայց չէ որ դա ամեն մարդու բան չէ, որտեղից ես մոտ նման ունակություններ։ Հետո շատ տեղ վարձեցի, գնում էի խանութից պատրաստի բոլոր կիսաֆաբրիկատ խմորեղեն էի վերցնում։ Վերավաճառում եք։ Մի հատ դուխովկա էի դրել, գումար էի տալիս աշխատողին, այնտեղ հսկում էի, որ ինքը վաճառեր, նույնիսկ ես էի բանանում, այդպես ոնց որ մարդիկ գալիս էին մեր մոտից այդ խաչապուրի գաթաները իմ մոտից վերցնում էին, գնում էին ծով հանգստանալու, այդպես մի քանի ժամ ես աշխատում էի ու այնպես ստացվեց, որ ես եկա Հայաստան, մի տարի ես իմ գումարը ունեի, իմ ուսման վարձը փակեցի, այդպես 2015 թվականին էլի դեպի երբ ծունկս կոտրեցի, մայրս արդեն հանեցինք գիպսի ռեաբիլիտացիայի մեջ էի 2 ամիս, մայրս գնաց Ուկրաինա X Factor-ին մասնակցելու։ Դա էլ ասենք որ Հա, երկչի մայրս, ու ես իր հովանավորն եմ իդեպ։ Ես նույնիսկ բանը London X Factor-ին հրավեր ստացավ, վիզայի խնդիր կար, բայց որ վիզան ուշ եկավ, ես իր արդեն ելույթը անցել էր, ես ասեցի մամ ջան, no problem, դու 6 ամսվա վիզա ունես, գնա Լոնդոնը տես։ Այն ինչ շարեց դուստրը, հիմա դուստրն անում է մայրիկի համար։ Հա, Հա, ու մաման այդ ժամանակ մայրս գնաց քրոջ մոտ Բրանսկ հանգստանալու, մի քանի ինչ որ 15 օրով քրոջ տեսնելու։ Ես այդ ժամանակ գտա կայքեր ու ոնց որ մեր տան մի սենյակը, ճաշասենյակը ես զբոսաշրջիկին տվեցի վարձով։ Տվեցի վարձով, եկան այդ մեր սեզոն, մինչև մայրս եկավ, արդեն այդ սկսեց աշխատել։ Չէի կուտակել, ոնց որ համընկավ։ Ու այդ մրգի սեզոնն է մեր ամենաառած սեզոնն էր, ոնց որ հյուրասիրում էինք, մաման ասում էր, «Ինչ ես արել, այսի մամ ջան, հանգիստ, ամեն ինչ լավ է լինելու, կտեսնես մի տարի հետո լավ է լինելու, ես իմ սեփական բիզնեսն եմ ունենալու»։ Ու ասի մամ, լսի ինձ, էլի խնդրում եմ, ես մեկը չեմ աշխատում, չեմ կարող ես պարապ նստեմ, ես չեմ սիրել երբեք ծնողից փող վերցնել։ Ես 2 ամիս աշխատեցի, զգացի, որ այդ բիզնեսը գնում է, որտեղ իրենք արդեն սկսեցին օծևներ գրել, արդեն մեր շենքում միայնակ կին կար, որ գումարի կարիք ուներ։ Խնդրեցի իր տանը մնար, այսինքն ինձ X գումար վճարում էին, ես իրան X գումար վճարում էի, ինքը այդ զբոսաշրջիկին ոնց որ օրավարձով, նախաճաշով պահում էր, հետո ընկերներ ունեմ, ովքեր որ աշխատանքի խնդիր ունեն, ոնց որ իրանք իրանց տանում էին զբոսաշրջիկություն էին անում մեր պատմամշակութային վայրերն էին ցույց տալիս ու այդպես ստացվեց որ ես իմ գումարը կուտակեցի ես հիմա ունեմ իմ փոքրիկ բիզնեսը կողքից զբոսաշրջային հա փոքրիկ բիզնես եմ սարքել ու այդպես ոնց որ հյուրանոցի նման իմ համար աշխատում եմ պարապ չեմ մնում Ձյանն այսօր որպեսզի ավելի այսպես լայն փորձենք բացահայտել ձեր հաջողության բանաձևը կամ ձեր առհասարակ գաղտնիքը հաջողության այնուամենայնիվ ինչն է դա սեփական մտքով որոշումներ կայացնելն է լինել խիսա լինել նախաձեռնող չվախենալ ոչնչից այ կիսվեք մեր ռադիոլսողների ձեր գաղտնիքով ասեմ սիրելի ռադիոլսողներ եթե դուք ունեք գաղափար ու զգում եք որ ձեր գաղափարը ձեզ հաջողություն կբերի ոչ մեկի մի լսեք իսկ եթե կամոկացի մեջ ենք ծանոթ թեթև արեք ու տեսեք կշերքի կողմը որն է ավելի ծանր կողմը որն է ու դա արեք դուք փորձեք հետ մի կանգնեք փորձեք ու հաստատ կստացվի ես փորձում եմ չլինի փորձում եմ բայց փորձում ստացվում է իսկ երբ չի ստացվում ինչ եք անում ասում եմ առաջ նոր ինչ-որ մի բան եմ բողոնում որտեվ ես կարող եմ գիշերը նստեմ համակարգչի մոտ աշխատեմ մեկ էլ ինչ-որ գաղափար մտքումս առաջանա ու ես այդ գաղափարը ուզենամ կյանքի կոչեմ ու այդպես էլ անում եմ ինչ-որ մի բան դուրս է գալիս դա նպաստում է որ ես ավելի որպես կյանքից չհիասթափվեմ իմ զբաղվածությունը ստեղծեմ, չգնամ ինչ-որ մեկին գտնեմ, ասեմ, գիտես ինչ, ես ոչինչ չունեմ, աշխատանք չունեմ, ինձ մի բան արա,
օգնի ես ունենամ իմ աշխատանքը, չէ, դու ունես գաղափար, դու կարող ես այդ գաղափարը իրագործել։ Ունես մինիմալ աշխատանք, մինիմալ գործ, թեկուզ տանը նստած ես, ասեղնագործություն արա, ինչ որ մի բան արա, տար վերավաճառը։ Մանավանդ հիմիկվա օրով Facebook, սոցցանցերով իրանք կարող են աշխատել։ Ու մարդիկ ունեն տարբեր ճաշակներ, այսինքն մեկին դուր կգա, մյուսին դուր չի գա։ Ինքը կկարողանա իր սարքածը վաճառել։ Կամ ինչ որ մի բան անել, ու այդ գումարը ոչ թե անիմաստ ծախսի, այլ իմանա, որ այս գումարը այս մյուս գործի համար է, ինքը դնի մի կողմ։ Այսինքն ոչ թե ասի, աշխատանք չունեմ, բան չունեմ, ես ունեի ընկերներ ունեի, ովքեր ասում էին, ես ասեցի, գիտես ինչ, այստեղ աշխատանք կա, իմ ընկերներից մեկը աշխատանք էր փնտրում, արի գնանք նորմալ 300,000 դրամ գումար էին վճարելու։ Ես կոնսերվատորիան եմ ավարտել, ոնց ես չեմ կարող կամել են մեկը բան, ես չեմ կարող գնամ այդտեղ, բայց ես տղա լինեի, կապ չունի, եթե ես աշխատանք չունենայի, աղջիկ լինեի, նու կապ չասում աղջիկ լինեի, տղա լինեի, կապ չունի, անկախ սեռից։ Ես կգնայի կաշխատեի, ես չէի նստի, երբ որ իմ ծնողը ինձ իմ ծխախոտի գումարը տար։ Ես դրան դեմ եմ։ Այսինքն երբևիցե չնստել ձեռքերը ցալած։ Չէ, ամեն ինչ անել, խիզախել եւ լավատես ամենակարևորը։ Այո, իհարկե։ Մենք խոսեցինք շատ բաներից, երաժշտությունից, բժշկությունից, բիզնեսից խոսեցինք եւ վերջում խոսեցինք նաեւ ձեր հիմնադրած բժիշկների կատարելագործման միջազգային ակադեմիայից։ Սա ինչ է ինձ ներկայացնում։ Ուրեմն այս կազմակերպությունը հիմնվեց 2008 թվականին, 9 թվականին, սկզբից ինքը այլ անուն ուներ, Երաշխավոր էր կոչվում, մայրս էր հիմնել այդ կազմակերպությունը, պաշտպանում էինք ծառայության ընթացքում զոհված մահացած զինծառայողների ընտանիքի շահերը։ Ու այդ ժամանակ ինչի հիմնեց, որովհետև երբ որ մենք կոնսերվատորիայում էինք սովորում, օրենքը կար չէր գործում, որ մենք պետքա, կներեք, որ մենք մեր ուսումը ծառայության ընթացքում զոհված մահացած զինծառայողների երեխաները անվճար են սովորում։ Ես կողքից իմացա, որ այդ օրենքը կա չի գործում, ամաս ասեց, դե լավ, եթե կա չի գործում, պացեք բացեմ այս կազմակերպությունը ու օգտակար լինեմ մարդկանց։ Այդտեղ քանի ծնողների, քանի երեխաների ուսման վարձեր վերադարձվեց, նույնիսկ գրեցին թերթերում մեր մասի։ Այնտեղ տարբեր գործունեություններ էինք ծավալում։ Հետո երբ ես որոշեցի, որ ես պետքա բժիշկ դառնամ, ասեցի, քանի որ անդադ ես պետքա վերապատրաստեմ, բոլոր բժիշկները պետքա վերապատրաստվեն ու ցանկալի է դա։ Բացեմ վերանվանենք այս անունով, որպեսզի եւ ես վերապատրաստվեմ անվճար, բացի նրանից, որ ես գնում եմ ուրիշ տեղեր, ինչպես բոլոր բժիշկները վերապատրաստվելու եւ on-line վերապատրաստումներ կան, համ ես կվերապատրաստվեմ, համ էլ կարողա մյուս բժշկատողներին հետաքրքրի իրենք են կան։ Եվ այդպես ստեղծվեց ծրագրեր, հա։ Բժիշկների կատարելագործության միջազգային ակադեմիա, որը գործում է մինչ այսօր, հա։ Դիանա, շնորհակալություն հայտնել ձեզ այսօրվա զրույցի համար, հետաքրքիր էր անչափ, եւս մեկ հաջողության նոտա բացահայտել, լավ օրինակ թող ծառայի նաեւ նրանց համար, ովքեր դեռ իրենց ընտրած ուղու սկզբնահատվածում են կամ գուցե պատրաստվում փոխել այն ուղին, որ ընտրել են։ Շնորհակալ եմ, հաջողություններ եմ ուզում մաղթել եւ հրաժեշտ տանք նաեւ մեր լսարանին, հաջողության նոտաներ ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։